Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը՝ Մալաթիայի Քիրմանագիրջը, Բեյրութի մեջ տեղի ունեցած բայթունի հետևանքով վիրավոր հայերու թիվը հասած է շուրջ 300-ի։ Արափիի կամուրջին տված են նորահայտ հուշարձանի կարգավիճակ։ Երափլուրի մեջ հարկանկի դուրկմալուցեր են ասալային ադակներու հիշադակին։ Թուրքական լիրան արժե սրկման պատմական ռեկորդ գրանցեր է։ Ռուսաստանի Տաշնության արտաքին գործոստ նախարարությունը անհանգստացած է Ամերիկա Միացյալ Նահանգներու և Քրդերու միջև Սուրիայի մեջ նավթի արդյունահանման անօրինական գործարքեն։ Հայաստանը օգոստոսի 8-ին 12 տոնահումանի դար աջակցություն գողարկել Լիբանան։ Արևմտյան Հայաստանի մեջ Մալաթիայի Հեքիմ Հանքավարին մեջ գտնվող Քիրմանագիրջը, որը իր պատմական և բնական գեղեցկություններով ուշադրություն կգրավե իր այցելուներուն, կներկայանա աննկարագրելի դեսարաններով և կսպասե բնության սիրահարներուն։ Զարիվայ ժայրերով գիրջի իր այցելուներուն կքայտակղե գիրջի մեջ տեղեն հոսող քուրու չայ քեդով և սաղարթախիտ ծայրերու դեսարանով։ Գիրջի մեջ, որտեղ ամրան ամիսներուն քեդի չուրի չերմաստիճանի գիչնե զերոյ աստիճանի, այցելուներուն նաև հնարավորություն ունին ժամանց կազմակերպելու։ 35 միլիոն դարվա պատմություն ունեցող գիրջը արժե դեսնել, ամեն տարի գիրջ կայցելը մոտ 5,000 մարդ։ Բեյրութի մեջ օգոստոսի 4-ին դեղի ունեցած բայթունի հետևանքով վիրավորված հայերու թիվը շուրջ 300 է։ Արմենպրեսի հետ զրույցի ժամանակ այս մասին նշավ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարի մամուլի խոսնակ Աննա Նախթալյանը։ Վերջին տվյալներով զոհերու թիվը քերազանցեր է 154-ը։ Հիվանդանոցներու մեջ ձանր վիճակով գտնվին 120 քաղաքացի։ Բայթունի հետևանքով զոհերու մեջ կան 13 հայ։ Արափի մեդաղական կամուրջին տված են դեղական նշանակության նորահայտ հուշարձանի կարգավիճակ, այս մասին Արմենպրեսին տեղեկացուցին Շիրակի մարզավետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերու բաժինեն։ Գյումրի քաղաքեն Արափի համայնք տանող ճանապարհի հատվածին Ախուրյան քեդի վրա ցարական Ռուսաստանի Ալեքսանդրա Բոլի փերթի զինվորականներու կողմէ դեղացի արհեստավորներու օգնությամբ 1877 թվականի ապրիլին կառուցված մեդաղյա կամուրջը իր կառուցվածքով Հայաստանի մեջ առաջինն է։ 1877 թվականի ապրիլին կամուրջով անցեր է ռուսական բանակը և գրավեր է Գարսը։ Այն եղեր է Գյումրին, Գարսին գաբող ամենահուսալի ճանապարհը։ Ներկայիս կամուրջը չի օգտագործվի։ 1980-ականներուն կամուրջը հարևանությամբ կառուցվել է նոր երկաթաբետոնյա կամուրջ։ Ում անցեր Երափլուր զինվորական բանթեոնին մեջ հարկանքի դուրկմատուցեցին Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակի ասալային նահատակներու հիշադակին։ Արմենպրեսի հաղորդման բանթեոնին մեջ նաև աղոտ քնչեցուցին զոհվածներու հիշադակին։ Արարողության ներկա էր ասալայի անդամ Վասկեն Սիսելյանը։ Թուրքական լիրան կշարունակի արժե զրկվել ամերիկյան դոլարի նկատմամբ, օգոստոսի 6-ին դոլարի փոխարժեքը հասած էր 7.28 լիրայի, ինչը գրանցվել էր որպես լիրայի արժե զրկման պատմական ռեկորդ։ Այսօր թուրքական արժույթը նոր ռեկորդ սահմաներ է, 1 դոլարի արժեքը հասած է մինչև 7.34 լիրա։ Այսպիսով դարվա սկիզբեն լիրան դոլարի նկատմամբ արժե զրկվել է ավելի քան 22%։ Թուրքիո ֆինանսական ոլորտի պատասխանատուներու անցկացուցած խորհրդակցություններ են ետք, այսօր կեսօրին այդ երկրի կենտրոնական բանկը լիրայի թիրքերն ամրապնդելու ուղղությամբ որոշ միջամտություն ներկատարած է շուկայի մեջ։ Անոնց մե ետք լիրայի թիրքերը աննշան կերպով բարելավված են, սակայն հայտնի չէ, թե ԳՓ-ի քայլերու ազդեցությունը ինչքան ժամանակ կպահպանվի։ Ամերիկյան կողմի և Քրդերու միջև Սուրիական նավթի արդյունահանման պայմանագիրը գամայական է և անօրինական։ Ռուսաստանի արտգործնախարարությունը այս իրավիճակը գնգալ է անհանգստությամբ և ափսոսանքով, գսվի ուրբաթ օրը հրապարակված Ռուսաստանի թիվանագիտական ծառայության հաղորդակրության մեջ։ Ռուսաստանի արտաքին գործերու նախարարությունը նշել է, որ այդ Վաշինգտոնի կողմի համագարկված խախտում է միջազգային իրավունքի նորմերու ու միջազգային մարդասիրական իրավունքի նորմերու։ Ամերիկացիները ոչ միայն աբորինապար գտնվին Սուրիայի հյուսիսարևելքի մեջ և հարավային, այլև գմասնակցին երկրի բնական ռեսուրսներու թալանին և անոնց աբորինի արևդուրին, որոնք ամբողջ սուրիական ժողովրդի սեփականությունն են։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել է հերթական խորհրդակցությունը Հայաստանի Կառավարության կողմէ Լիբանանի Կառավարության օժանդակություն ցուցաբերելու ուղղությամբ իրականացվող աշխատանքներու վերաբերյալ։ Ինչպես կհայտնեն վարչապետի աշխատակազմեն, փոխվարչապետ Դիքրան Ավինյանը զեկուցեր է, որ առաջին թրիչքը պայմանավորված է այսօր երեկոյան ժամը 9:00-ին, որու հիմնական նպատակն է առաջին հերթին թեղորայքային աջակցություն ցուցաբերելը։ Հաջորդ թրիչքը նախատեսված է իրականացնել օգոստոսի 11-ին, ևս մեկ թրիչք իրականացվի գրգին հաջորդ չափ թվա ընթացքին։ Ներգայիս կընթանան ապրանքներու հավաքագրման գործընթացը, կգարձենք, առաջին թրիչքով կունենանք մինչև 12 տոննա փեր, որը պետք է տեղափոխվի Լիբանան, նշել է Դիքրան Ավինյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն անսամբլ Այլոթի արջանը ստեղծագործությունը։ Դանգալա մանգա
կլգ կելաս այլոտի արջան, աստատն ծիկը սիրաջան լոտի արջան։ Հենց հետ է որ ասում ես այլոտի արջան, մին բումի պես խոսում ես ճանլոտի արջան։ Այլոտի արջան, ճանլոտի Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչյան։ Մնացեք խաղաղությամբ։